Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ գրքի սերտողությունը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Ինչպես որ մենք գոհություն մատուցենք Տիրոջը, այնպես էլ Աստծո ձեռքերը մեզ համար կբացվեն։ Եթե դժգոհ ենք, կփակվեն, բայց եկեք գոհանանք Տիրոջը փառք տանք։ Եկեք կանգնենք բոլորս Տիրոջ ներկայության մեջ եւ միասին օրհնենք Տիրոջ անունը, միասին աղոթենք, ինչպես Տիրոջ խոսքն ասում, ամեն բանից առաջ աղոթքանենք Տիրոջը։ Մենք շնորհակալ ենք քեզ, մեր երկնային Հայր։ Մենք քեզ փառավորում ենք մեր ողջ սրտով։ Մենք շնորհակալ ենք, որ այս առիթը մեզ տվել ես քեզ պաշտելու, քեզ փառավորելու։ Աղոթում եմ, որ յուրաքանչյուրի սրտի մեջ քո հրաշալի ձեռքը նոր բաներ արարի Տեր։ Մենք հավատում ենք, որ դու քո գործը չես ավարտել մեր մեջ։ Եվ հիմա էլ Տեր, ուզում ես, որ մոտենաս մեզ ավելին եւ մեզ էլ օգնես, որ քեզ մոտենանք ավելին։ Աղոթում եմ, որ այսօր Տեր, յուրաքանչյուր տկարը զորանա, յուրաքանչյուր Տեր, ընկածը բարձրանա։ Աղոթում եմ, որ այսօր ամեն ձեռք բարձրանա դեպի քեզ եւ ամեն շուրթեր խոստովանի, որ դու ես Քրիստոսը կենթանի Աստծո որդին։ Եվ թող այսօր Տեր, նրանք ովքեր կասկածներ ունեն իրենց փրկության համար, թող այսօր հանդիպեն քո սիրող աչքերին, եւ թող քո ձեռքերը երկարեն դպչելու յուրաքանչյուր մեկի ով Տեր։ Թող այսօր ամեն ոգ քեզանից այցելվի եւ ամբողջ փառքը այս պաշտամունքի թող բարձրանա միայն քեզ, մեր սիրելի Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն, ամեն։ Եկեք ծափահարություն բարձրացնենք Տիրոջը, օրհնենք Տիրոջը անունը եւ միասին պիտի փառաբանենք մեր երգերով, մեր ծափահարությունով եւ ամեն ձայնով, ինչով որ Աստված օրհնել է մեզ։ Համաձայն եք ինձ հետ։ Շատ լավ, եթե դուք համաձայն եք, ուրեմն մենք, ինչպես ասում են, գնացինք։ Հավիտենության տեր, Սուրբ երրորդություն, երկրի ու երկրի արարիչ, ամենակալ Աստված, արի քո ողջ զորությամբ, քո պարքով եւ մեծությամբ, ծածկիր մեզ քո սուրբ ալիքով, արի ով Աստված, ժողով ծալվի ամեն լեզու դավանին, արարիչ տիրակալ, հավիտյան ես քեզ կգովերգեմ, արարիչ տիրակալ, հավիտյան քեզ նով պիտի ծնծամ, արարիչ տիրակալ, հավիտյան ես քեզ կգովերգ է, մարարիչ տիրակալ, հավիտյան քեզ նով պիտի ծմեր, ծափերը միասին, չէ խոնարված, մեծարում ենք քեզ Տեր, մեր սրտերը քեզ են սպասում, արի ով Աստված, ժողովուրդը մեկ բան ունի ասելու, արի Տեր, միասին, ժողովուրդն աղաղակում է, արի Հիսուս Քրիստոս, արարիչ տիրակալ, հավիտյան ես քեզ կգովերգ է, մարարիչ տիրակալ, հավիտյան քեզ նով
մենք բոլորս միասին ասենք արարիչ տիրական հավիտյան ես քեզ կգովերքեմ արարիչ տիրական հավիտյան քեզ նով պիտի ցնցա դու ես երկինքն արարող Տերը դու ես երկիր ստեղծող Տերը բոլորս միասին ասենք դու ես երկինքն արարող Տերը դու ես երկինքն ստեղծող Տերը բոլոր սափերով դու ես երկինքն արարող Տերը դու ես երկինքն ստեղծող Տերը միասին եւս մեկ անգամ դու ես երկինքն արարող Տերը դու ես երկինքն ստեղծող Տերը եւս մեկ անգամ ենք միասին ասում գնացինք դու ես երկինքն արարող Տերը դու ես երկինքն ստեղծող Տերը դու ես երկինքն արարող Տերը դու ես երկինքն ստեղծող Տերը շատ լավ է եւս մեկ անգամ դու ես երկինքն արարող Տերը դու ես երկինքն ստեղծող Տերը Աստծո խոսքը ասում է որ մեր Աստվածը բնակվում է երկնքում բայց մեզ տեսնելու համար նա պատրաստ է իջնել եւ մեզ հավասար լինել այս բանը նա արդեն արեց Տեր Հիսուսին մեզ համար ուղարկելով եկեք մեր փառաբանությունն էլ բարձրացնենք նրան եւ նրան ասենք քաղցրությամբ եւ մեծ սիրով գովերգում ենք գահին բազմողին միաբան մեկ սրտով օրհներգում ենք մորթված գառնուկի եկեք կանգնենք նրա ներկայության մեջ հալելույա Երկնքում բնակվող հայրը մեր Մեր սրտերն է լցնում գոհությամբ Պատրաստիր քո ճամփան հավատքով Նրա հետ ապրելու հավիտյամբ Երկնքում բնակվող հայրը մեր Մեր սրտերն է լցնում գոհությամբ Պատրաստիր քո ճամփան հավատքով Նրա հետ ապրելու հավիտյան Քաղցրությամբ եւ սիրով Գովերգում են գահին բազմողին Միաբան մեկ հոգով Օրհներգում ենք մորթված գառնուկին Քաղցրությամբ եւ սիրով Գովերգում են գահին բազմողին Միաբան մեկ հոգով Օրհներգում ենք մորթված գառնուկին Առավոտ հարության արքային Եկերքեն գողության նոր երկեր Նա զոհով իր հավտեց խավարի Եվ արյամբ իր սրբեց մեր մեղքեր Առավոտ հարության արքային Եկերքեն գողության նոր երկեր Նա զոհով իր հաղթեց խավարին Եվ արյամբ իր սրբեց մեր Քաղցրությամբ Քաղցրությամբ մենք սիրով Գովերգում ենք գահին բազմողին Միաբան մեկ հոգով Օրհներգում ենք մորթված գառնուկին Քաղցրությամբ եւ սիրով Օրհներգում ենք գահին բազմողին Միաբան մեկ հոգով Օրհներգում ենք մորթված գա Մեր ծափերով միասին Յանքեն մեզ շնորհեր Դեպ երկինք ճանապար է բացել Ցան երկը մեր շուրթերի Մեր փրչի պիտ հասնենք փառահեր Հավիտյան կյանք են նա մեր շնորհեր Դեպ երկինք ճանապար է բացել Հավիտյան երկը մեր շուրթերի Մեր փրչի պիտ հասնենք փառահեր
Քաղցրությամբ եւ սիրով Գովերգում են գահին բազմողին Միապան մեկ հոգով Ով ներկում ենք մորթված գարնուկին Եկեք մեր աչքերը դարձնենք դեպի Տիրոջը եւ Տիրոջը նայենք Աստվածա որ կարող է մեզ այնպիսի հրաշալի օրհնություններով օրհնի որ որևէ մեկը չի կարող ամեն Այս երգը կարծում եմ բոլորը շատ լավ գիտեք միասին կարող ենք երգել Քեզին այեմ ովտեր Միայն քեզին այեմ ովտեր Միայն քեզին այեմ ովտեր Առանց հետ նայելու Հետև եմ քայլերի ովտեր Հետև եմ անվարարովտեր Հետև եմ հարատևովտեր Առանց եք նայելում Հետև եմ քայլերի տովտեր Հետև եմ անվարարովտեր Հետև եմ հարատև ովտեր Առանց հետ նայելու Միայն թող քեզ սիրեմ ովտեր Միայն թող քեզ սիրեմ ովտեր Միայն թող քեզ սիրեմ ովտեր Առանց հետ նայելու Առանց ետ նայելու Սիրեմ ներկայություն տովտեր Սիրեմ անկեղծություն տովտեր Սիրեմ հարատև ովտեր Առանց ետ նայելու Սիրեմ անկեղծություն տովտեր Սիրեմ միշտ հարատև ովտեր Առանց ետ նայելու Սարայեմ ովտեր Միայն քեզ սարայեմ ովտեր Միայն քեզ սարայեմ ովտեր Առանց ետ նայելու Անեմ միայն քո կամքն ովտեր
անեմ այն անպարանով տեր, անեմ միշտ հարատեղով տեր, առանց ետ նայելում, անեմ մի այն կոգավ տեր, անեմ այն ավարանով, անեմ միշտ հարատեղով տեր, առանց ետ նայելու, առանց ետ նայելու։ Մենք միասնապար գշարունակենք մեր ճամփորդությունը գորոնթացված եկեղեցիի ներքին հարցերուն խառնվելով։ Քիչ մը լավ է եկեղեցական հարցերու խառնվելը, քանի որ մենք էլ եկեղեցի ենք, մենք էլ եկեղեցի անդամ ենք, և մենք էլ նյութեր ունենք, որ անոնց նման է։ Մանավանդ այսօրվա եկեղեցին նույնանման հարցեր ունի, այն նյութին շուրջ, որ այսօր պիտի խոսենք միասնապար, և քիչ մը թերևս, երբ որ ձեր ամփոփումը նայեք, թերևս քիչ մը խորթ թվից ես, մանավանդ եթե պենտեկոստեական աճ ունեցած եք, և ձեզի այնպես սորվեցուցած են լեզուներով խոսիլը անրաժեշտ է, կամ եթե լեզուներով չխոսես, Սուրբ Հոգին չես ստացած, եթե այդ տեսակ եկեղեցի հաճախած եք, այսօրվա պատկամը կգտնա քիչ մը ցնցել ձեզի, ոչ թե որ գուզեմ անոնց հետ հագարակիլ, բայց գուզենք Աստծո խոսքը բաժնեցնել։ Եվ քրել ես ետքը, այս արդու նորեն կարդացի սիպայիսի, ասիք այմա ոմանք պիտի կարդանսի, և սխալ պիտի թարգմանեն։ Օրինակի համար, երբ որ գսե լեզուներեն ավելի մարգարեության նախանցախնդիր եղեք, հիմա գսե, օ, մեր հովիվը, ուրեմն լեզուները չի կաչալերել, մարգարեություն ավելի կկաչալերել։ Ասի իմ խոսքս չէ, քիչ վերջ երբ որ կարդանք հատվածը, պիտի տեսնեք, որ Պողոս Առաքյալ ինքը գսե ասի, Աստծո խոսքը գսե։ Այնպես որ ես ովև է ձևով իմ համոզումներս կամ իմ միտքս չէ, որ ձեզ գտեմ վերջ, այլ իմ միտքս հաստատված է Աստծո խոսքի վրա։ Եվ Աստծո խոսքն է, որ ես ձեզ պիտի բաժնեցնեմ։ Անշուշտ մեկնաբանությունը մեկնաբանությունը գտնա դարբերել, ոմանք որոշ հագումներ գտնան ունենալ և դարբեր շեշտեր ունենալ։ Իմ նպատակս կարելի եղածին չափ երկկողմանի դիտել և ձեզ Աստծո խոսքի ճշմարությունը բաժնել է։ Եվ աղոտ կսալ անիկայր, որ ասի, ով ասված է, այսօր, քանի որ ավելի ճշմարդության կամ քորձնական բաներում ասին պիտի խոսիմ, որ չափով իրական օգտակար պիտի լա հոգևոր մարզի մեջ։ Եվ վստահ եմ, որ բայց Աստծո խոսքը երբ որ կխոսիս, օգտակարությունը պիտի ունենա, և այդ օգտակարությունը իմ աղոտքիս նյութն է, որ ձեզի օգնե։ Պիտի կարդանք միասնապար, առաջին Կորինթացիս 13-րդ գլխում վերջին մասը։ Անցյալ անգամ խոսեցանք, բայց չամփոփեցինք, գուզեմ ամփոփել։ Եվ քիչ մը դժվարությունը հետևյալ պիտի լինի այսօր, մեկ նյութ չէ խոսելիքս, սկիզբ պիտի խոսենք սիրո կարևորության մասին, և այնտեղ պիտի երթանք մարգարեության, ազդեցության և լեզուներ խոսելու։ Այնպես որ ձևով պիտի խնդրեմ, որ ձեր միտքը շաղգապված լա, կապվի իրարու, որպեսզի չսեք ցույց ելել վերջի, ինչ խոսեցավ, մի քանի բաներ խոսեցավ, տարբեր բաներ է գնաց։ Մեր միտքը ընդհանրապես մեկ բանի վրա ավելի թյուրին կգետրոնանա, ընդհանրապես։ Այսօր իմ խնդրանքս անիկա է, որ միտքերնիդ արդոնեցեք, որ մի քանի բանի վրա կգետրոնանա։ Եվ ես ձեզ ուշադրության, ձեր ուշադրության կհանձնեմ ալիկա։ Սո եթե գնանք ոտքի ելել, պիտի գարթանք 13-րդ գլուխ առաջին Կորինթացեզ, 8-րդ համարին 2-րդ մասենը սկսյալ, ուր գսե, բայց եթե մարգարեություններ ըլլան, բիդի խապանին, եթե լեզուներ, բիդի թաթարին, եթե գիտություն, բիդի խապանվի։ Քանի որ գսե, շատ են քիչը գիտենք և շատ են քիչը կմարգարեանանք, բայց երբ գադարյալը կա, այն ադեն շատ են քիչը բիդի խապանվի։ Երբ դղա էի, դղա էի բես կխոսեի, դղա էի բես կխորեի, դղա էի բես համարում ունեի, բայց երբ այր եղա, դղայության բաները մեկ դիցկեցի։ Քանզի գսե, հիմա մենք որպես թե հայելի մեջ կտեսնենք անհայտ կերպով, բայց այն ադեն երես առ երես, հիմա շատ են քիչ մտեղյակ են, բայց այն ադեն այնպես պիտի ճանչնամ, ինչպես ճանցվեցա։ Ուստի հիմա կմնա հավատք, հույս, սեր, այս երեքը և ասոնց մեզակույնը սերն է։
14-րդ գլխուն առաջին համարը պիտի գարթամ։ Սիրո յետևեն քացեք ու հոգևոր բարգևներուն նախանցախնդիր եղեք։ Մանավանդ մարգարեություն ունելու։ Քանիներդ կուզեք մարգարեություն ունել։ Ինչ է, գվախնակ է։ Okay, հուսամ քարոզեմ վեցը նորեն գհարցնեմ, նայեմ քանիներդ ցեք պիտի փարսացնեք։ Նայեցեք ինչ կսեմ, մեկ անգամ գարթամ լավ նայեցեք, կսե սիրո յետևեն քացեք։ Քանիներդ կուզեք սիրո յետևեն երթալ։ Okay, ամենը ցերկը վերսեցիք։ Okay. Հոգևոր բարգևներուն նախանցախնդիր եղեք։ Okay. Մանավանդ մարգարեություն ունելու։ Մի վախնակ։ It's okay, մի վախնար մարգարեություն ունելու։ Աստծո բարգևն է։ Հրամեցեք նստեցեք։ Աստծո խոսն է, ասի, ես չեմ հարցնում, մի վախնակ։ Աստված ինքը գսե, նախանցախնդիր եղեք բարգևներ ունենալու։ Մանավանդ մարգարեություն բարգև ունենալու։ Ва, հոնչի հասած, գուզեմ յետ երթանք եւ 13-րդ գլխուն 8-րդ համարին 2-րդ մասը միասին դիտենք, սերդենք։ Եսե սերը փնավ չինար եւ սիրո մասին բավական խոսեցանք, բավական խորը մտանք սիրո արդարացություններուն եւ հատկություններուն նկատմամբ։ Այդ փոլորը ըսել են յետքը։ Պողոս արաքյալ գուքա հետեւյալը գսե։ Մինչ սերը փնավ չինար, դուսե, սերը հավիտենական է, սերը մնայուն է, սերը ազդեցիկ է, բայց գսե, եթե մարգարեություններ ըլլան, պիտի խափանին։ Խափանին փարը մենք այնպես կգարձենք, որ վերջանա կամ գործվի, գործանվի։ Իրականության մեջ խոստեղ խափանվիլ փարը հունարենեն, եթե առնենք, փնաքրի մեջը, հետևյալ իմաստ ունի. Անկործածական, inoperative, անօգուտ։ Սե, ուրեմն գսե, սերը փնավ չինար, սերը հավերժական է, բայց գսե, եթե մարգարեությունները լան, հիմա պիտի հարցնակ, որ ինչու համար մարգարեությունների մասին խոսի, բայց համբերեցեք, հոնդեղ 14-րդ գլխում մեջ կմտնանք։ Հոստեղ իր նյութը հետևյալն է, գիշեք, երբ որ 12-րդ գլուխը սկսավ, ասավ, եթե մարդոց հրեշտակներով լեզուներով խոսին, բայց սեր չունենամ, ես այն դվող բղինցի պես եմ, եթե մարգարեություն ունենամ, բայց սեր չունենամ, այն ադեն ասավ, իմ մարգարեությունս իմ ասմը պիտի չունենա, ոչինչ է, եթե ասավ, ունեցած աղքատներուն դամ ասավ, ես անօգուտ մեկը գթարնամ, եթե սեր չունենամ։ Ետ գվերաթարնա նույն նյութին, սիրո մասին խոսել են ետքը, և գսե, եթե մարգարեությունը, բայց եթե գսե մարգարեություններ ըլլան, պիտի խափանին, անօգուտ պիտի դառնան։ Եթե լեզուներ, պիտի թատրին, Սուրբ Հոգիով դրված լեզուներ, եթե գիտություն, պիտի խափանվի։ Ասիկա Գորինթոսի եկեղեցի մեջ մեծ հպարտության նյութ էր, որ իրենք մարգարեություններ գնեն, լեզուներով կխոսին, քիդագից ժողովուրդ են, քիդուն ժողովուրդ են, սերդող ժողովուրդ են։ Պողոս արաքյալը գսե, եթե ասոնցմով կհպարտնակ գսե, ասոնք օրին մեկը պիտի խափանին և պիտի թաթարին, անօգուտ պիտի դառնան։ Բայց կշարունակե, քանի որ գսե, հիմա քվա համար կխոսի, եկեղեցին համար կխոսի, մեզի համար կխոսի, գսե, շատ են քիչ գիտենք։ Շատը այնն է, որ Աստծո մեջ է, Աստծո գիտության մեջն է, Աստծո հանճարի մեջն է, դերոջը մեջն է, հիմա գսե մենք շատ են քիչ գիտենք, երբ որ գմարգարեանանք։ Գիտությունից շատ են քիչն է, նորեն գշարունեցնեմ, շատ են քիչ գմարգարեանանք, քանի որ Աստծո քով շատ բան կա, երբ որ ես հոստեղ կխոսեմ ցեզի 40 վարգյան, 30 վարգյան Աստծո ճշմարտությունները կխոսեմ, ասի շատ են քիչն է, որ ցեզի գտան, շատ բան չեմ գրնալ տալ, նույնիսկ եթե 3 ժամ խոսեմ, նորեն շատ են քիչն է։ Նույնիսկ եթե 3 օր խոսեմ, նորեն շատ են քիչն է։ Եթե 1 ամիս անդադար խոսեմ, նորեն շատ են քիչն է։ Ինչու՞ համար։ Մեր Աստծո կով գիտությունը վերջ չունի։ Ինչ որ մենք կուտանք, կսե, ինչ որ մեզ մեկ ու քա շատ են բզդիկ մեկ մասն է, որ այսօր կստանանք։ Բայց երբ կսե, ասիկա շատ հոյակապ է, բայց երբ կսե գադարյալը քա, ով է գադարյալը։ Հիսուս Քրիստոս, մեր Տեր Փրկիչը, Պողոս արաքյալի միտքի մեջ շատ հստակորեն գերեվագայ է, քիդագից է, ըստացած է Աստուծմէ։ Իրականության մեջ, երբ որ 15-րդ գլխուն կանք, 15-րդ գլխու մեջ հետևյալը գսե, այն որ գսե ես Աստուծմէ ստացա, ցեզի
վերադարձնեմ, ցեզի կդեղեկացնեմ այն, որ ես ասում եմ, որ Տերը հարություն արավ եւ գրգին պիտի վերադառնա այդ վկայությունը, որ ես եւ մենք ալ մարմինով, նոր մարմինով, որ Տերը մեզ պիտի դա հարություն պիտի առնենք։ Հիմա գսե մենք շատ են քիչ գիտենք։ Հիմա մարգարեությունը, որ գդրվի մեզի, քիտությունը, որ ունենք, շատ են քիչն է, բայց երբ գադարիալը կա, ոսե գուզեմ, որպեսզի զիս չայ բանեք, գուզեմ հետևյալն ալ գիտնակ, գադարիալ փարը հոստեղ, որ կործածված է, թելեյոս փարն է։ Հիմա պիսեք, Հովիվ ջան, մենք ասանք պաներով հետաք մարամասության ինչու կերտաս։ Կարևոր է, որ ձեզի մարամասության դամ, քանի որ այս համարին վրա մեծ բաժանումներ եղած են եկեղեցին մեջ։ Քանի որ ոմանք կան եկեղեցին մեջ, կարգ աստվածապաններ կան, որ շիտակ թե սխալ, իմ դերս չէ որոշել, պարզապես ձեզի դեղեկացնել է ասիկա, ես կհավատամ, որ կատարյալը Հիսուսի կակնարգի և վերջավորդյան կակնարգի։ Սակայն խումբ մգա, որ գուզե բացատրել, որ կատարյալը թելեոս փարը կնշանակի վերջավորություն, կամ կատարելություն, ոչ թե անցի կակնարգի, հապա ժամանակի կակնարգի, դեղի կակնարգի։ Եվ ուրեմն գսե, երբ գադարիալը կա, եւ գադարիալը գսեն հոստեղ հիշված այն Հիսուսի համար չէ, որ գսե անձի համար, հապա գադարիալը, որ գսե այն բանը, որ մեզ գադարիալ գնե։ Եթե աս հարցումը հարցնեմ ձեզի, անոնք որոնք Աստծո խոսքը գսերդեք, ի՞նչ բանը մեզ գադարիալ գնե այս աշխարի վրա։ Աստծո խոսքը, Աստծո խոսքը, որ մեզ գադարյալ գնե։ Երկրորդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 16-րդ հարմարին ինչ գսե, բոլոր քիրքը գսե Աստծո շունչն է եւ օգտակար է մեզի սորվեցնելու, շտկելու, գրթելու, ուղելու, որպեսզի գսե Աստծո մարդը գադարյալ լինի։ Հետեւաբար այս համարը գառնեն այս խումբը, եւ ես չեմ վիճապանել հետերնին, ապա պարզապես գնթունիմ իրենց ասել, թե գադարյալ Աստծո խոսքն է, երբ որ գադարյալը եկավ գսե, այլևս գսե քիտությունը իր վերջնականին հասավ։ Որոնք գսե հոսե, երբ դղա գսե, բայց երբ գադարյալը գուկա, սակայն ես մեր քարոզը պիտի առնեմ եւ իմ որոշումս, իմ համոզումս անիկա, որ այս հատվածի մեջ Աստծո խոսքին համար չէ, որ գակնարգի, գրնաս ընդունել, գրնաս չընդունել, բայց միայն Աստծո խոսքին համար չէ, որ գակնարգի, հապա Հիսուսի երկրորդ քարոզի մասին է, որ կխոսի, քանի որ հավետանական նյութերու մասին պիտի խոսի, մի քանի րոպե այն պիտի տեսնեք, գսե, այնա դեն գսե, շատ են քիչը պիտի խափանդի։ Այլ խոսքով, այն ինչ որ մենք հիմա գիտենք, կգարձենք, որ գիտենք, եւ շատ հաջող ինքնինս ալ կհբարձացնենք, ասելով, որ ես Աստծո խոսքը գիտեմ, Աստծո ճշմարտությունները գիտեմ, ինձի հայտնությունները գիտեմ, եւ որ գադարյալը կա, եւ որ ես Աստծո հետ հավիտենականության մեջ Քրիստոսով հայտնվեմ եւ իրեն հետ եմ հավիտենականության մեջ, այլևս կսե շատ են քիչը անօգուտ պիտի դառնա։ Ինչու՞։ Քանի որ շատին ներկայությամբ դլաս։ Հայտնություն Հովանոյի մեջ գսե, երբ որ մենք դերոջը քով երթանք գսե, այլևս արևը օգտակարությունը պիտի չունա, ինչու՞, քանի որ դերոջը լույսը մեզ է, դերը մեզ է պիտի դա, դերոջը ներկայության մեջ պիտի լանք մենք։ Երբ որ դերոջը ներկայության մեջ պիտի լաս, կնշանակի քիտությունն ալ գադարելության պիտի հասնի, մարգարեության պիտի չունենաս։ Եվ անոր համար է, որ Պողոս Արաքյալ ժողովրդին մեջ այդ ճշմարտությունը գտնե, եկեղեցի մեջ այդ ճշմարտությունը գտնե։ Մանավանդ այս եկեղեցին, որ քիտությունով, մարգարեությունով, լեզուներով ինձին կհբարձացներ, հարստությունով ինձին կհբարձացներ։ Ասա մենք հիմա շատ են քիչը գիտենք, բայց երբ որ գադարյալը կա գսե, շատ են քիչը այնինչով, որ մենք այսօր կհբարձանանք, պիտի խափանդի։ Եթե հետաքրքրան պատմություն, հետաքրքրան ձևով գտնեք, գսե հետևյալը, գսե, երբ դղայի գսե, դղայի պես կխոսեի, դղայի պես կխորեի, դղայի պես համարում ունեի։ Դո ինձ ինքիս մտածեցի, քիչ մնա ռիսերչերի, շատ բացադրողներ չէ, այսօր այս համարին վրա այն շուտով անցած են շատեր։ Ինչ ես էլ գուզե, երբ դղայի, դղայի պես կխոսեի, դղայի պես կխորեի, դղայի պես համարում ունեի։ Դղաները ինչ տեսակ կխոսին, ինչ կխորին։ Իմ ենթադրությունս հետեպյալն է, եթե արդոնեք, դղաները ինչ որ տեսնեն, անդիկա գնեն։ Երբեք բզդիկներու սպասավայրը գտնված եք, երբ որ սպասավայրը գերտաս բզդիկներու, մեկը գվազ է, մյուսը ետևեն գվազ է, երրորդը ետևեն գվազ է, չորրորդը ետևեն գվազ է, մեկը գբորա, մյուսը գբորա, մյուսը գբորա, մյուսը գբորա։ Դղաները այդպես են, աղջիկներն ալ արանգ են քիչ թե շատ։ Իրարու կհետևին, լսածը կխսե, ինչ որ իրեն գսվի, ադիկա ինքը դուրս գա։
Երբ որ գսե դղա է, այսինքն մանուկ է, երեխա է գսե, երբ որ չի հասկանար, գգրնեի այն ինչ որ ինձի գսվեր։ Հետաքրքրանը Պողոս Առաքյալ բավական մեծ աճ ունեցած է, չէ՞։ Երբ որ մտածես Պողոս Առաքյալի աճը, գրթությունը պիտի նշմարես, որ Պողոս Առաքյալ սորված էր իբրև Փարիսեցի, քահանաներուն էր ժամանակ անցուցած էր, վարդապետներու էր ժամանակ, բավական բաներ սորված էր։ Գսե, երբ այն ադեն գսե, բայց դղա է, գնեի այն ինչ որ ինձի գուտային, գստանայի այն ինչ որ ինձի գուտային, ես պարզապես էքո գնեի, բացական չէ, կարսական չէ, այն ինչ որ ես կլսեի, դղաները ադիկա գնեն, բայց գսե, երբ այր եղա, լավ մտի գրե, այրը ինչ գնե, այրը, այրը առաջին նշանակագետը այրը լալուն, գիտեք ինչ է, անկախություն է։ Այսինքն քու ոտքիդ վրա կգնաս եւ թուն կսկսես որոշում առնել։ Շատ հետաքրքրական էր այս շաբաթ, երբ որ տղաս իր առաջին բեբեկը ունենա։ Շատ հետաքրքրական է հորմը կողմեն դիտել իր դուղուն աջիլը, դեղվույն վրա։ Մեկ անգամ էլ սկսավ այն տեսակ հարցումներ հարցնել, որ ես զարմացա դոկտորին, նրսերուն, եթե հարցումներ գազա, ասրը, ատմիներ, ինձի թարցասը այսպես մի կար, այդպես էր է, մեր ամեսը, վաո, դղաս մեծեր է, դղաս այր եղեր այլևս, դղայության պաները մեկ դիտրեր է, ինչու այլևս պատասխանությունը ստացավ, այլևս հասկացավ ինչ կնշանակի է ոտկերուտ վրա գայնիլ, զավգիտ դերը լալ և անոր հոգ տանիլ, դիգինիտ հոգ տանիլ, զավգիտ հոգ տանիլ, նույն բարական Պողոս Առաքյալ գսե, երբ որ ես հոգևորապես դղա էի գսե, կսորվեի, սորվեցա ասկե, անգեմ մյուս են բաներ սորվեցա գսե, եւ երբ որ սորվեցա անոնց մեջ բաները գսե, այն իրենց սորվեցուցածներով ես կարծական կեի, բայց երբ այր եղա գսե, դղայության բաները մեկ դիցկեցի։ Եվ գշարնայի գսե, քանզի գսե, հիմա մենք որպես թե հայելի մեջ կտեսնենք անհայտ կերպով, բայց այն ադեն երես առ երես, հիմա շատ են քիչ մտերյակ եմ, բայց այն ադեն այնպես պիտի ճանչնամ, ինչպես ճանցվեցա։ Հստակ օրեն հոստեղ ինձինք այդ հասուն դեղը գտնե, եւ գսե հիմա գսե կհասկնամ, որ այդ բոլոր բաները, որ ինձի սորվեցուցած էին, մեկ դիտրի։ Ես հիմա ուրիշ հայելիմ ունիմ, ուրիշ ապաքամ ունիմ, ուրիշ հույսմ ունիմ։ Հիմա գսե ես աղոտ ձևով գտեսեմ, եւ այն ադեն գիտեք հայելի չի գար։ Հայելի քյուդը 700-800 թվականներուն մեջ եղավ։ Այն ադեն հայելին ինչպես կդեին, գիտեք, ինչ մեդալ որ ունեին, լավ մը կպայլեցնեին, և պայլեցնել են բերջը իրենց թեմ կգնայեին անոր մեջը։ Սո մեդաղի մեջ հայելին հիմա շատ ավելի հստակ է, շատ ավելի քեղեցիկ է, այն ադեն իրականության մեջ, երբ որ գնայե իր հայելին, աղոտ կտեսներ, կտեսներ աչկերուտ քույնը սրճակույնը, բայց մեջը սևը կա, չի կա հստակ չեր երևեր։ Հիմա շատ ավելի հստակ կտեսնես։ Պատկերը անիկա է, որ ասե, երբ որ հայելիի մեջ գնայինք, ասե հիմա աղոտ կտեսնենք, բայց այն ադեն, երբ է այն ադենը, նորեն, երբ գադարյալը կա, երբ գադարյալը կա, այն ադեն ամեն ինչ պիտի հստականա։ Այն ադեն այլևս շատ են քիչը պիտի գործվի, այլևս շատը պիտի ունենաս, քանի որ ճշմարության հետ պիտի լաս։ Ճշմարությունը պիտի ճանչնաս։ Երբեք ցեզի պատահած է, ադեններ սուբքիր կգարտաս, հատված մը կգարտաս, կմտածես, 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 չի հասկացա գսես, մեկ հատ կգարտաս, մեկ հատ կգարտաս, վերջը գսես, կուզեմ ավելի մանրամասնությունը գտնել ասոլ, և կսկսես ավելի խորը մտնել, և գաղութես, ներոջը գսես, դեր միտքս սփած, հոգիս սփած, որ հասկնամ, պատահած է ցեզի։ Եվ որչապ ժամանակ կանցնես, քիչ մը կսկսես հետապնդել, ուրիշ բաներ ու ուրիշ համարներուն այլ, մեկ անգամ են թիմացդ կփացվի։ Եվ այնպես մը կփացվի, որ ասես, «Վաո, երբեք չէի տեսած ասի»։ Ինչպես հոսե եղեր, եւ ես մոր չեմ տեսած։ Պատահած է ցեզի։ Եթե չէ պատահած, հատված մը որ կա, որ չեք գիտեր, ցեզի առաջարկեմ, քացեք դունը, մտածեցեք, աղոթեցեք, գարցացեք, եթե պետք է 100 անգամ գարտա, եթե պետք է 1000 անգամ գարտա, աղոթե, որ դերը փանա քեզի այդ հատվածը, եթե պետք է մեկումը հերացային ըրե, հարցուր, առաջ Հիսուսի հետ հերացային ըրե, Սուրբ Օքին հետ հերացային ըրե, վստահ էր, որ ինքը միտքը control-ը վրան է, եվ վերջին
սկսիր գարտալ եւ հասցուր ինչպես է դա պիտի մեկնաբանե։ Եթե պետք է գրնաս շատ թյուրին է, այսօր շատ դարբեր միջոցներ կան, գրնաս փարարան արնել, գրնաս համապարփար արնել, որ concordance է, գրնաս dictionary արնել եւ դեսնես որ մեջ են ինչ տեսա քախնիկներ դուրս գուքան։ Բոս արակյալ գսա բոլորը մեկտից գեզի հիմա դեսա ճշմարտությունը։ Այս ճշմարտությունը, այս ճշմարտության մասին է որ գխոսի։ Ինչ է ճշմարտությունը։ Օր մը գադարյալը պիտի քա։ Մենք ինձ ինքնիս պիտի դեսնենք։ Եվ վերջը գսա, պիտի ճանչնամ գսա ինչպես ճանցվեցա։ Ինչպես ճանցվեց Արթուն եւ ես։ Դերը քեզ ինչպես կճանչնա։ Թուն եւ որ հայելին մեջ գնայիս, ինչպես կդեսնես ինձ ինքդ։ Մեղավոր, դգար, եթե ինձ ես կուկիտդ երգայնը, գսես քիտս երգայնը, կամ գնայիս գսես գարջ եմ, երգայն եմ, սխալական եմ, ասեմ, անեմ, ինձ ինքդ միշտ հանցավոր կնկատես, չէ՞։ Ինձ ինքդ միշտ սխալական կնկատես։ Չնայեմ դեսը խանեմ։ Համացայնը քեդես։ Ես այդպես գնայեմ ինքսինքիս։ Ոչ թե քանի որ ինքսինքիս վրա վատ համարում ունեմ, բայց դեսնեմ ինքսինքիս իմ թերություններս լավ գիտեմ։ Եվ ընդհանրապես, երբ որ հայելին գնայեմ, ավելի թերություններս կդեսնեմ, քան թե հաջողություններս։ Ինչու՞ դեսեմ ասի, ոչ թե որպեսի համոզեմ, որ մենք թերություններով լեցունենք, ոչ, ադիգա մենք այդպես կդեսնենք։ Ասելուս պատճառ անիգա է, որ հասկնանք, որ դերը մեզ այդպես չի դեսներ։ Գսե պիտի ճանչնամ ինձ ինքս, ինչպես ճանչվեցա, ինչպես ճանչվեցար, հավիտենական սիրով ճանչվեցար։ Դերոջը սերը քեզ գնքած է, դերոջը հոգին քու մեջը տրված է, դերը քու հովանիդ է, դերը քու աբաստանարանդ է, դերը քու եղբայրդ է, քույրդ է, փրկիչդ է, դերը երբ որ քեզի գնայի, անդեր չի դեսնել քեզի։ Հապա դերը դիրական կդեսնե, քանի որ ինքն է քու դերդ, առանցին չես, մինակ չես, դգար չես, հոգնած չես։ Ան որ ինձ ինքը վստահ է, անոնց ուժը պիտի նորոգեմ, արձիվներով ես պիտի թրին ես է։ Դեռ այդպես կդեսնեմ ես։ Դգար չի դեսներ, հոգնած չի դեսներ։ Ամեն։ Ուրախ եք անոր համար։ Ուրախացնեց ես այժմները, որ դերը քեզ այդպես չի դեսնե։ Պիտի ճանչնամ գսե ինձ ինքս ինչպես ճանչվեցա։ Անոր համար վերջին համարը որ գտա գսե, ու հիմա գսե ինչ կմնա։ Ու հիմա գսե կմնա հավատք, հույս, սեր։ Եվ ասոնց մեծակույնը սերն է։ Այդ չէ նշանակի, որ հավատքը եւ հույսը կարևոր չէ։ Սակայն հավատքը եւ հույսը, երբ որ գնայիս, պիտի դեսնես, որ հավատքը եւ հույսը սիրո հատկություններ են, երկու հատն են։ Ամեն բանի հավատա, ամեն բանի հուսա։ Սերը իր մեջ հավատք ունի, բայց հավատքը իր մեջ սեր չունի։ Սերը իր մեջ հույս ունի, բայց հույսը իր մեջ սեր չունի։ Սերը ինքնապավ է, սերը ինքնին գփնորոշ է։ Անոր համար Աստված գսե, ինչ է։ Սեր է։ Աստված ինձ ինք չի մեկնապանել, Աստված այն է, որ է։ Definition չի դար ինձ ինքին, ինքը գսե ես եմ։ Եթե զիս ճանչնաս իմ հատկություններս միրան, սերը այդ հատկությունները ունի։ Հիմա գսե ներգայիս մեզի համար հավատք եւ հույս եւ սեր, բայց սերը ասոնց մեծակույնն է։ Սիրո մասին ավելի երկայն մի չխոսին բավական երկայն խոսած ենք, բայց մենք պետք ունենք հավատքի եւ հույսի եւ ասոնց մասին ախոսած եմ սիրո մեջ։ Գվերցնե հոստեղ հատվածը ասելով, որ երբ դերը կա, հավիտենականության մեջ գադարյալը կա, մարգարեությունը պիտի անցնի, քիրությունը պիտի անցնի, հարստությունը պիտի անցնի, բոլոր բաները պիտի անցնեն, բայց սերը մեծակույնն է եւ պիտի մնա հավիտենական։ 14-րդ գլուխը հետեւյալս է, որ կսկսի։ Հիմա գանցնենք հաջորդ նյութին, օքեյ։ Միտքերնիդ մի հարցեք, միշտ մասը մի կոցեք, բարձրապես ուրիշ թուր մը փացեք, ուրիշ սենյակ մը պիտի մտնանք հիմա, օքեյ։ Մինչև հիմա հյուրասենյակն էիք, հիմա հյուրասենյակին գերցանք ճաշարանը։ Սո ճաշարանի մեջ հաջորդ նյութին պիտի անցնենք։ Սիրո յեդևեն կացեք կսե։ Հոգևոր բարգևներուն նախանցախնդիր եղեք։ Հոգևոր բարգևներու մասին 12-րդ գլխում մեջ խոսեցանք։ Բավական երկար շարք մտավ հոգևոր բարգևներուն։ Եվ վերջը գսե, մանավանդ գսե, մարգարեություն ընելու յեդևեն եղեք։ Մարգարեություն ընելու յեդևեն։
Բիդի գարտան, բիդի խնդրեմ ու ոտքի գայնինք, քանի քիչ մտմրեցակ կարելի է։ Եվ գարտամ 14-րդ գլխուն առաջին 5 համարները, վերջը նորեն ոտքի գայնինք, վերջին 12-ը գարտանք։ Սո պատրաստվեցեք, որ չսես ահա վերջին անգամն է։ Սիրո երևեն կացեք, ոգևոր բարքերներուն նախանցահանդիր եղեք, մանավանդ մարգարեություննելու։ Ինչու՞, քանի որ ան որ օդար լեզվով գխոսի, ոչ թե մարդոց գխոսի, հավա Աստծո։ Վասսի մեկը չգա, որ իմանա, բայց անիգա հոգիով խորհուրդները գհայտնե։ Սակայն ան որ գմարգարեանա, մարդոց գխոսի, շնություն, խորթորանք և մխիթարություն դալու։ Ան որ օդար լեզվով գխոսի, իր անձին շնություն գնե, ու ան որ գմարգարեանա, եկեղեցին շնություն գնե։ Գուզեմ, որ դուք ամենքդ լեզուներ խոսիք, բայց մանավանդ մարգարեություն ունեք, քանի որ ավելի աղեգ է ան, որ գմարգարեանա, քան թե ան, որ լեզուներ գխոսի, բայց պետք է թարգման է, որպեսի եկեղեցին օգտվի։ Ռամեցեք, նստեցեք, նայեցեք, Բողոս Արաքյալի մեծագույն մտահոգությունը ինչ է, եկեղեցի ծառայությունը մարդոց օգուտ ըլլա։ Իմ մտահոգությունս այս եկեղեցին, մեր նպատակը մարդոց օգտակար ըլլալ է, օգնել է, օգնել է ինչի, թիվ 1 Աստծո մոտենալու, թիվ 2 Աստծո ճանչնալու, թիվ 3 Աստծո հատկությունները իրենց կյանքերում մեջ ունենալու, թիվ 4 այդ հատկությունները կորզատրելու եկեղեցին ներս։ Մեր նպատակը առաջին բանը Աստծո ծանոթացնել է, Աստծո ծանոթացնել են, եթե մարդոց կհրավիրենք, որ իրենց կյանքերը Աստծո նվիրեն։ Ինչու՞, քանի որ Հիսուս խաչին վրա մեզի համար մերավ, իր սիրով մեզ հրավուրեց, և մենք գիտենք, որ իր խաչին վրա մեռնելը մեր թուրը բացավ հավիտենական կյանքի, մեզի նոր կյանք տվավ, և այդ նոր կյանքը Սուրբ Հոգեով մեր կյանքերում մեջը գաբրի և մեզի կարողությունը գուտա, որպեսզի մենք ալ Քրիստոսի կյանքը այս աշխարի վրա ապրինք։ Անոր համար մենք եկեղեցին քոյություն ունենք։ Բողոս Արաքյալի միտքը անիգա է, որ եկեղեցին հասկնա, եկեղեցին ժողովուրդներու հավաքավայրը չէ, որ քովքովի քան քեյֆն են։ Եկեղեցին նպատակը մարդոց զբաղբահել չէ, եկեղեցին նպատակը մարդոց Աստծո հրավուրել է, և Աստծո կյանքը իրենց մեջ թրոշմելով զիրենք աշխարհ գրկել է, որպեսզի Քրիստոսի վգաները լան աշխարհի մեջ։ Եվ այդ ընելու համար մենք պետք ունենք իրարու օգնելու, քանի որ քու կյանքը թյուրին կյանք չէ, իմ կյանքս թյուրին կյանք չէ, մյուսին կյանքը թյուրին կյանք չէ, ամեն մեկերնից պատերազմի մեջ ենք դուրսը։ Եվ մենք պետք ունենք իրարու հետ ապրելու, զիրար քաչալելելու, զիրար խրադելու, զիրար քնահատելու, զիրար հրահրելու, որպեսզի դուրսի աշխարհի մեջ մենք կարենանք պատերազմին հաղթել։ Բողոս Արաքյալի միտքը անիգա է Կորինթոսի մեջ։ Դուք չոս չեք եղած գսե, որ վայլեք, հապա հոս եկած եք օգուտ դալու իրարու։ Ինչ որ գնեք, եթե օգուտ չի դար, անիմաստ է, աննպատակ է։ Հոգին բդուղներուն նպատակը հպարտացնել չէ մարդուն, որ ես հոգին բդուղներ ունեմ, նայ ես 3 ալ ունեմ, դու 2 ալ ունես, անիգա 1 ալ ունեմ, ես 4 ալ ունեմ, երկու կովկովի փախտած, նպատակը հոգին բդուղներ, անիգա չէ, հոգին բդուղը անիգա, որ դու որ 4 ալ ունես, կնշանակի շատ ավելի բարդականություն ունես, այդ 4 ալը կորզածելու, որպեսզի ավելի մարդոց օգտակար լինաս, ոչ թե հպարտանաս։ Եթե նույնիսկ 1 ալ ունես, նպատակը որ ունես այդ 1 ալը, ոչ թե հպարտանաս, որ ես քոնե 1 ալ ունեմ, ոչ, որպեսզի այդ 1 ալով ուրիշներուն օգտակար լինաս։ Նպատակը օգտակար լինել։ Սո Բողոս Արաքյալի նյութը հոստեր, այս բոլոր 14 գլխում մեջ, անիգա է, որ բարգևներուն նպատակը օգտակար լինել է։ Եվ անոր համար, երբ որ կխոսի մարգարեության մասին, մարգարեության գլխավոր նպատակը օգտակար լինել է։ Նպաստել է եկեղեցին, մեկը մեկուն օգնել է։ Անոր համար, անցնենք առաջին համար, գսե, ուրեմն գսե, «Քացեք սիրո յետևեն», որ կարևոր է, մեծագույնն է, բայց հոգևոր բարգևներուն աննախանցահանդիր եղեք մանավանդ մարգարեության։ Եվ փաստարեք, գսե, քանի որ գսե, ան որ օդար լեզվով գխոսի, օդար լեզուն հոստեղ այն քաղապարն է, որ անհասկանալի, լեզումը, որ թիմացինը չհասկանար։ Ալլա ադիգա Սուրբ Հոգեով լեզված լեզու, կամ արաբ մի եթե հոս կա, և ելապեմեն քարոզ դա արաբերեն լեզվով, և մենք հոս ամենս հայ ենք,
օգտակարությունը վիդի չունենա։ Որչապալ հավատացյալ է, որչապալ հոգևոր է, որչապալ ավետարանիչը լա, օգտակարությունը վիդի չունենա, եթե լեզուով մը խոսի, որ թուն եւ ես չենք հասկնա։ Ուրեմն, եթե վասը ան որ օդար լեզվով գխոսի, ոչ թե մարդոց գխոսի, հա բա Աստծո, հոստեղ իր հադուկ նպատակը նյութ բերելու, անիկա է որ շատեր հոգեով լեզված դարբեր լեզուներով գխոսին։ Եվ անիկա գիտենք մենք վկայություն ունենք կորս կարակելոցի մեջ, թե ինչպես առաջին եկեղեցիի մեջ հավատացյալները, առաքյալները Սուրբ Հոգեով լեզվեցան եւ օդար լեզուներով խոսեցան։ Բայց այդ օդար լեզուները, որ խոսեցան, իրենց մեջ ժողովուրդ կար, որոնք հասկացան այդ լեզուն։ Եվ օդար լեզու չէր իրենց համար, թեպետեւ անոնք, որոնք չէին հասկանալ օդարը, եւ թարգմանություններ էլ եղան, վստահ եմ, որ ժողովուրդը հասկացավ, որ այս օդար լեզուներուն նպատակը օգտակար դառնալ էր։ Ավելի մանրամասն լեզուներով մասին քալ գիրագի պիտի խոսեմ, այնպես որ շատ խորը պիտի չմտնամ հոսե, բարձրապես համարները ցեզ հետ պիտի բաժնեցեմ։ Հապա գսե Աստծո, վասնզի մեկը չկա, որ իմանա, բայց անիգա հոգիով խորհուրդներ կհայտնե։ Անոնք, որոնք Սուրբ Հոգիով գլեցվին եւ լեզուներով կխոսեն, այն անցիկը, որ լեզուներով կխոսեն, իրենց մինակ բահի մեջ, ես ցեզի վստահեցնեմ, քանի որ փորձարությունես ալ կվստահեցնեմ եւ Աստծո խոսքն անույնը գսե, Աստված այն բահուն, այդ անցը, որ լեզուներով կխոսի, խորհուրդներ կուտա, տեսիլքներ կուտա, երազներ կուտա, որ բարերով փացադրելը անհնար է։ Բայց խոսած ադենը այդ անցը, որ Աստուծո մեջ ստացած է լեզուներ, կստանա տեսիլքներ, պատգամներ Աստուծո մեջ։ Ասում ճշմարություն են։ Երևակայական բան չի ասածս։ Աստծո խոսն է գասը, ոս արակյալ ճիշտ ադիկա է գսը, վասնս է գսը ան, որ օդար լեզվով գխոսի, մարդոց չի խոսիր, հապա Աստուծո, քանի որ գսը մեկը չգա, որ իմանա, բայց անիկա հոգիով գխոսի, եւ երբ որ հոգիով գխոսի, խորուրդներ գհայտնվի իրեն։ Երրորդ համարը գսը, սակայն ան, որ գմարկարայան, հիմա դարբերությունը գտնի, այն անձը, որ հոգիով գլեցվի եւ լեզուներով գխոսի, Աստծո հայտնությունը կստանա եւ իր հոգին մեջ կգաջի, գմեծնա, ցեւոմը երկնայինին այդ հաղորդակցության մեջ կմտնա։ Երրորդ համարը գսե, փայց գսե, ան որ գմարքարեան, անորեն Սուրբ Հոգիով պատկամ մգստանա, Աստծո խոսը գարտա, Աստծո ճշմարտությունները իրեն գհայտնվին, այդ անձը գսե, որ գմարքարեան, մարդոց համար գխոսի։ Քանի որ ինչ որ Աստծո խոսքեն գստանա, գստանա ոչ թե միայն իր անձի շինության համար, հապա նաև ադիգա ուրիշներուն օգտակար դառնալու համար։ Բարձ ճշմարտություն եմ ասեմ ցեզի։ Երբ որ ես կսերդեմ, չեմ սերդեր, որպեսզի իմ հոգիս աջի միայն, Աստծո փառք ուտամ, որ գաջի։ Բայց հաջորդ հարցումը, որ Աստծո կհարցնեմ եւ անոր պատասխանը կսպասեմ Աստծո մեջ, հետեւյալն է, որ ինչու համար ինձ այս բանը լուսաբանեցիր, ինչու համար այս պատկամը ինձ դվիր, որ ես ժողովրդին բաժնեմ։ Ինչ է անոր նպատակը։ Եվ երբ որ ես խոսքը գհասկնամ, գլուսապանվի ինձ, եւ վերջը գուկամ ցեզի հետ կփաժնեցեմ, դա մարգարեական խոսքը գլա ցեզի։ Մարգարեական խոսքը ինչ է այս համարի մեջ գսե։ Մարգարեական խոսքի նպատակը ինչ է։ Մարդոց կխոսի, եթե Սուրբ Գիրքեր ունենք, այսօր համար Սուրբ Գիրքի հետերնից բերեք, շատ լավ գալա։ Քանի որ բադին վրա գցնենք, բայց Կովը դունենաս նե կփանաս կարցանակրես։ Երբ որ կգարտաս երրորդ համարի մեջ, գտեսես մարգարեական խոսքին օկնությունը քեզի։ Գրնակ գրտալ հուն ինչ կսե։ Մարդոց կխոսի ինչի համար։ Շինության, հորթորանք եւ մխիթարություն։ Շինություն, հորթորանք եւ մխիթարություն։ Շինությունը ինչ է։ Շինության փարը անիկա է, որ դերը գուզե, որ մենք մեր հավատքին մեջ աջինք։ Երբ որ ես Աստծո խոսքը կփանամ ցեզի եւ մի քանի բարերով մեկնաբանություն ուտամ, ադի պարզապես ցեր մտքերը կհասունցնե։ Այնինչ որ ես ժամանակ տվի սերդեցի, ցեզի կուքամ կփացադրեմ, դուք առանց ժամանակ տալու կստանաք։ Կաջիկ։ Այնինչ որ ես ըլաձեմ, դուք կաջիկ։ Որոշ չափով ցեզի շինություն կուտա։ Սակայն անկե վերջը կսկսի հորթորանք։ Հորթորանքը անիկա է, որ կքաչալերե։ Քիչ առաջ, եթե նշմարեցիք, ցեզիսի կճանչնամ գսե ինձինքս, ինչպես ճանչցվեցա։ Քանիներդ կքաչալերվեցաք, երբ որ ցեզիսի, որ դերը ցեզի սիրով գնայի։ Քանի որ մենք մեր անձը սիրով չենք նայր։
կաչալերանք է։ Մարգարեությունը քեզի կաչալեր է։ Ինչու Աստծո խոսքը ուկա քեզի, Աստծո խոսքը ուրիշին գուտաս։ Վաղը ցուն, եթե արիդ ունենաս, քու դղուտ հետ խոսելու կամ քու թորնիկիդ հետ խոսելու, եւ դղած թորնիկը դխուր է կամ նեղված է, կամ գսե որ Աստված ինձի խելք չէ դված, ցուն ինչ որ հոստեղեն լսեցիր, գերտաս նույն հորթորանքը իրեն գուտաս։ Ես հագս ես ցուն ինձին կդատպես կդեսնես հայերի մեջ, բայց Աստված քեզ հանդես չի դեսներ։ Կդեսնես ինչ կլա մարգարեական խոսքը, մարգարեական խոսքը որ ցունը ստացար, գեռնես գուտաս քու զավգիտ, գուտաս քու թրացիիտ, գուտաս քու daughter in law-իտ, որն այդ ադեն-ադեն չես խոսիր թերևս։ Բայց թերևս միտքիդ մեջ կունենաս կսես որ եթե Աստված իմ գեսուրս կամ դոթերին լոս այդպես կսիրե, ես ալ կսիրեմ, ես ալ կուզեմ իրեն այդ պատկամը տալ, մարգարեական խոսքը։ Իսկ վերջին հաջորդը, որ շատ կարևոր է, մխիթարություն, մարգարեական խոսքը կմխիթարե, քանի ներս ցավով ուքանք, վիշտով ուքանք, անհույս ուքանք, հոգնած ուքանք, վիրավորված ուքանք։ Եվ ես շատ կգնահատեմ արտակեղբայրը, երբ որ պաշտամունքը կարաշնորթե, պաշտամունքը առաջնորդած անձին իր նպատակը մեզի երկել տալ չէ։ Եթե երկել տալը լար մյուզիկ կտնեինք ոստեղ, կսենք ամենդ երկեցեք։ Նպատակը երկել տալ չէ, նպատակը մեզ մխիթարել է, երբ որ Աստծո խոսքը մեզի գուտա, Աստծո շնորհքը մեզի հետ կփաժնեցի, Աստծո արդությունները մեզի հետ կփաժնեցի, կմխիթարե որ այսօր հոգնած ես, բայց դեռ քեզի հետ է, պիտի զորացնե քեզի։ Եթե ցավ ունես, ցավի թիմացը դերը լուծում մտված է, Աստծո խոստումները ունես, Աստծո խոստումներու մեջ մխիթարության ուկա քեզի։ Մարգարեական խոսքը նույնիսկ պաշտամունքի ադեն, երբ որ արդակ եղբայրը երկու խոսքը խոսի, ոմանք ասեն որ այո շատ շոր խոսի, դա թո խոսի, խոսիլը օգտակար է մեզի, խոսիլը մեզի մխիթարություն կուտա, խորթորանք կուտա, քաչալերանք կուտա, խոսելով է որ մենք կլսենք եւ լսելով է որ գաջին կգումեցնանք։ Չորրորդ համարը, ան որ գսե օդար լեզվով գխոսի, հիմա հոստե ցեզ ինչ ասած եմ միշտ ողոսարակյալ միշտ պանել, լոգիկ կգործած է, սո լոգիկի պիտիկա, եվ լոգիկով գսե, ան որ օդար լեզվով գխոսի, այո Սուրբ Հոգիով լեցված է, այո Սուրբ Հոգիի ներկործություն ունի, երբեք բամը չեն կրնար այն անցեն անել, բայց եթե գսե այն անցը օդար լեզվով խոսի, իր անցին շինություն կնե, իր անցը կհորթորե, իր անցը կմխիթարե, բայց գսե ան որ կմարգարեանա եկեղեցին օգուտին համար կմարգարեանա, անոր համար գսե կուզեմ որ ցուք ամենքդ լեզուներ խոսիք, բայց ինչու կուզե ամենը լեզուներ խոսեն, ես ա կուզեմ որ ամենս լեզուներ խոսենք, ինչու, մեր շինության համար է, մենք պետք է որ շենվինք հոգևորապես, մենք պետք է որ աջինք, մենք պետք է, եթե դերը քեզի լեզուներ խոսելու բարգևը դված է, հազար անգամ կործած է, միլիոն անգամ կործած է, քու շինության համար է ադիգա, Աստված դված է ադիգա, Աստծո օրհնությունն է, մենք պետք չէ քանքադինք լեզուներուն խոսողներուն, պետք է ուրախանանք որ մարդիկ լեզուներ կխոսեն, եւ մենք էլ պետք է ուզենք որ մենք լեզուներ խոսենք, բայց պետք չէ նույն ադեն սահմանափակենք որ միայն լեզուներ խոսելով գաջիս, կամ միան լեզուներ խոսելովն է, որ մեկը իրական հավատացյալ կլա։ Ոչ։ Հապա գսե մարգարեացեք, քանի որ գսե մեր աջը անձնական շահին համար եթե լա, աննպաստ է, անձնագետրոն է, սիրո աղբյուրեն չի պախիր, անձնասիրության մեղքի աղբյուրեն կպախի։ Բայց եթե մենք իրապես գուզենք աջիլ, աջման հետ միասին մենք նաև չանք պիտենք գսե մարգարեություն ունել։ Եվ շատ զորավոր բարերը գրեցի, բայց մանավանդ գսե մարգարեություն ունեք, քանի որ գսե ավելի աղեգ է ան։ Ինչու ավելի աղեգ է։ Որպեսի վերջին դող ինչ գսե, որպեսի գսե եկեղեցին օգտվի։ Նորեն իր նպատակը ինչ է, եկեղեցին օգուտն է։ So, COVID-ի դարձիր, եւ ժպիտով ասե, ես եկայ հոս, որ քեզի օգուտ դամ։ Քեզ մի դարօրինակ է, չէ՞ մը, ասելնալ դարօրինակ է, լսելնալ դարօրինակ է։
Քանի որ դեր ցուն մեզ հոս դրածես իրարու օգնելու ոչ թե իրար մե օգտվելու հապա դեր օգնելու բնականաբար դեր երբ օգնենք նաև կօգտվենք եթե ամենս օգնելու ենք ամենս կօգտվենք եւ դեր կանչած ես մեզի իբրև հավատացյալներ որ միջոցներ ըլանք օգնելու ուրիշներու անորամար գխնդրեմ դեր ինչ կքաչալերես մեզի որ լեզուներով խոսենք Գուզեմ ես ալքաչալերել որ լեզուներով խոսենք, բայց նույն ադենեն ավելի չանք ունենք մարգարեական խոսքը ստանալու։ Պարզապես քո խոսքդ ավելի ճանչնալու, քո խոսքիդ մեջ մխրճվելու, քո խոսքդ ընդունելու եւ քո խոսքեդ լուսափանվելով մեր եղբայր քույրերը լուսափանելու քեզի մոտեցնելու։ Փառքիդ համար։ Ամեն։ Հերոստատիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։